Օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի 14-րդ և 31-րդ հոդվածների համաձայն փաստաբանի և նրա վստահորդի հեռախոսային խոսակցությունների գաղտնալսումն արգելված է և չկան բացառություններ դրանք լսելու կամ բովանդակության վերծանման համար։ Հակառակ սրան, փաստաբանների պալատը հունվարի 29-ին հայտարարություն տարածեց, որ 2019 թվականի նոյեմբերից 2020 թվականի հունվար ամիսների ընթացքում 5 փաստաբանի հետ կապված արձանագրվել են կապի և տեղեկատվական այլ միջոցների անվտանգություն խախտող դեպքեր։ 2020 թվականի հունվարի 4-ից փաստաբան Հայկ Ալոմյանի փաստաբանական գործունեության շրջանակում օգտագործվող էլեկտրոնային փոստը իրենից անկախ պատճառներով դարձել է անհասանելի։ Փաստաբանի կարծիքով իր էլեկտրոնային փոստի կոտրումն ուղիղ կապ ունի իր վարույթում գտնվող հայտնի քրեական գործի հետ, քանի որ այլ անձանց համար այն հետաքրքրություն չի կարող ներկայացնել։ Նման օրինակ իրավիճակում էր հայտնվել նաև փաստաբան Արամաստ Կիվիրյանն օրեր առաջ, հունվարի 23-ին։ Ես եւ իմ գործընկերը Լուսնե Սահակյանը Facebook-յան էջում տարածեցինք հայտարարություն առայն, որ պահանջում ենք հերքում, որպես Արթուր Վանեցյանի ներկայացուցիչներ, դարեսկիզբ ՍՊ-ից, որին պատկանում է armtimes.com ուրեմն կայքը, և նաև հրապարակել ենք ընդհանուր հերքման տեքստը, որից հետո հենց այդ նույն օրը ես հաղորդագրություն ստացա առայն, այսինքն հեռախոսիս վրա, հաղորդագրություն ստացա, որ ուրեմն իմ էլեկտրոնային փոստը մուտք է եղել։ Քանի որ էլեկտրոնային փոստը կապված է եղել Facebook-յան էջի հետ, փաստաբանն անմիջապես դուրս է եկել էջից ու այն ստիպված ապա ակտիվացրել այլ անձանց կողմից էլեկտրոնային փոստ ու Facebook-յան էջ մտնելու հնարավորությունը կանխելու համար։ Ինչու ենք կապում այդ գործի հետ, որովհետև ճիշտ ասած հենց այդ օրն էր, որ հրապարակվել էր մեր կողմից այդ հայտարարությունը, և ուրիշ ճիշտ ասած ինչ-որ գործեր իմ վարույթում այս պայդրությամբ ես չունեմ, որը որ այդպիսի հնչողություն կունենար, որի հետ ես կկարողանայի օրինակ կապել նմանատիպ ինչ-որ իրավիճակ։ Քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական գործերից մեկի շրջանակներում իրականացված հեռախոսային խոսակցությունների վերահսկման ընթացքում կախտնալսվել է նաև Մեղադրյալի դատավարության այլ մասնակցի և նրանց փաստաբան Էդգար Թումասյանի միջև տեղի ունեցած հեռախոսային խոսակցությունները։ Այնուհետև քննիչի կողմից զննվել են այդ խոսակցությունները, արտացոլվել համապատասխան արձանագրության մեջ և կցվել քրեական գործին։ Այս դեպքը փաստաբանը պարզել է 2019 թվականի դեկտեմբերին։ Նույն կերպ գաղտնալսվել են նաև փաստաբաններ Աշխեն Դաշյանի և Կարեն Ղազարյանի և նրանց վստահորդ Արթուր Աղաջանյանի հեռախոսային խոսակցությունները։ Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործը հարուցվել է անձի մահվան փաստի հիմքով Մելինե Աղաջանյանի, որտեղ քրեական գործում մի քանի էպիզոդներով է ներկայացված, այսինքն մի քանի քրեական գործեր է միացվել, այդվում նաև իմ գործընկերը փաստաբան Կարեն Ղազարյանը, նաև այդ քրեական գործի հետ նաև ուղիղ կապ ուներ քաղաքացիական գործը, որը որ նույնպես իրականացնում է իմ վստահորդի Շայրի պաշտպանությունը արդեն անչափահաս երեխաների մասով, նրանց խնամքի հետ կապված հարցը, որը դատարանում էր գտնվում։ Նշեմ, այդ քրեական գործի շրջանակներում նախագահության ավարտից հետո ծանոթանալով գործի նյութերին, մենք ականատես եղանք ձայնագրման գրիչի և ինչպես նաև քրեական գործի ուսումնասիրությունից պարզ դարձավ, որ քնիչի կողմից դատան է ներկայացվել միջնորդություն, որի հիման վրա գաղտնալսման թույլ տվություն ստանալու, դատանի կողմից կայացվել է որոշում և որոշման արդյունքում գաղտնալսվել է նաև ոչ միայն իմ վստահորդի խոսակցություններ այլ անձանց հետ, այլ նաև իր փաստաբանների և իմ և Կարեն Ղազարյանի հետ կապված բոլոր հեռախոսային խոսակցությունները։ Փաստաբանի խոսքով իր, Կարեն Ղազարյանի և իրենց վստահորդի խոսակցությունը ոչ միայն գաղտնալսվել է, այլև վերծանվել է քննիչի կողմից։ Աշխեն Դաշյանը նշում է, դրանք փաստաբանական գաղտնիքը խախտող գործողություններ են և կարող են քրեական գործի հիմք հանդիսանալ։ Ականատես եղանք, որ զննում կատարելու արձանագրության մեջ քննիչը հատուկ դիտարկում է նաև նշել, որ իմ վստահորդ Արթուր Աղաջանյանը հեռախոսային խոսակցության մեջ է գտնվում իր փաստաբանի հետ, նշելով իմ անվանումը, նշելով հեռախոսը համարի իմ, որ այն պատկանում է փաստաբան Աշխեն Դաշյան, ու նույնիսկ քնիչը, որը հատուկ դիտարկում է կատարել և նշել, որ հաղորդակցությունը վերաբերվում էր դատական գործին։ Նրա խոսքով անհասկանալի է նաև, թե տեխնիկական ինչ միջոցներով է իրականացվել հեռախոսային խոսակցության գաղտնալսումը, քանի որ ձայնագրություններում առկա է ոչ միայն բուն հեռախոսազանգի ընթացքում հնչած ձայնը, այլև մինչև հեռախոսազանգի սկիզբը։
Օրինակ դրվագներից մեկով ինվեստաորդը մեքենա է վարում եւ այդ ընթացքում զանգահարում է, այդ մինչեւ իր զանգը եւ համապատասխան անձի պատասխանելը արդեն իր մեքենայում տեղ ունեցող իրավիճակը ձայնագրառված է։ Մեկ այլ դրվագում վերջինս իր բնակարանից է զանգը կատարում եւ իր բնակարանում իր ընտանիքի անդամների հետ խոսակցությունները, իսկ մինչ զանգին պատասխանելը այդ ընթացքում այն խոսակցությունները, որոնք իր ընտանիքի անդամների հետ տեղի ունեցել, դա նույնպես գաղտնալսված է։ Փաստաբանը նաեւ նշում է, որ թե ներպետական օրենքների համաձայն, թե միջազգային պայմանագրերով ու նախադեպային որոշումներով արձանագրված եւ սահմանված է տեղի ունեցողը կոպիտ խախտում է։ Քնիչը չի կարող իրեն կարգապահական պատասխանատվության ենթարկելու բողոքի վերաբերյալ տալ, հա, որ ճանաչառ որոշում, վերջինս հայտնել է, որ բացակայում են այդ հիմքերը։ Աշխեն Դաշյանի խոսքով հեռախոսային խոսակցությունների միջոցով պարզվել է նաեւ իրենց աշխատելավոճը, կանխատեսելի դարձրել դատական նիստերում սպասվող գործողությունների քայլերի հերթականությունը, ընդհուպ միջև միջնորդությունների ներկայացում եւ այլն։ Պաստաբանը նշում է, որ դիմելու է բոլոր պետական մարմիններին, իսկ ներպետական մակարդակում արդյունքի չհասնելու դեպքում կդիմի եվրոպական դատարան։ Դուք դիմել եք բոլոր պետական մարմինին։ Որ դեպքի հետ կապված։ Իմ հետ կապված նկատն եք իրավապահ մարմինների։ Այն մարմիններին, ովքեր որ գաղտնալսում են փաստաբաններին եւ անօրինական փորձում են խուզարկություն իրականացնել փաստաբանական գրասենյակում եւ արգրավել համակարգիչներ, ոչ։ Արամաս Կիվիրյանը նաեւ հավելում է, որ նման պայմաններում, երբ օրենսդրական փոփոխություն է նախատեսվում կատարել ու գաղտնալսելու իրավունք վերապահել նաեւ ոստիկանությանը, մտահոգեցնող է։ Ստացվում է, որ ցանկություն կա ավելի մեծ ծավալով իրականացնել այդ գաղտնալսումները տարբեր բնույթի, տարբեր անձանց, չեմ ասում միայն փաստաբանների, տարբեր անձանց վերաբերող, դա կլինի մասնագիտական գործունեության հետ կապված, չեմ բացառում նաև անձնական բնույթի եւ հետագայում ասենք, չգիտեմ, ոնց այդ գաղտնալուսումները օգտագործեն։ Անդրադառնալով Փաստաբանների պալատի հայտարարությանը, Արամաս Կիվիրյանը նշեց, որ իր կարծիքով ճիշտ կլիներ, եթե պալատն ավելացում աներ հայտարարությունում, թվարկած դեպքերի կազմում ընդգրկելով նաև Փաստաբան Հովանես Չամսայանի գրասենյակում տեղի ունեցած միջադեպը։ Անօրինական ձևով դատարանի կողմից կայացվել էր որոշում, որով տվյալ դեպքում նաև ուրեմն ցանկություն ունեին խուզարկություն կատարել վերջինիս գրասենյակում, այսինքն և արգրավել նաև ուրեմն համակարգիչները, այսինքն անմիջականորեն ցանկանում էին տիրապետել, այսպես ասեմ, եւ մուտք գործել դեպի փաստաբանական գաղտնիքի այդ տիրույթ։ Հավելենք, որ փաստաբանների պալատի խորհուրդը գտնում է, որ վերենշված դեպքերով պատասխանատվություն է կրում պետությունը եւ պետք է միջոցներ ձեռնարկի նման խոչընդոտները վերացնելու ուղղությամբ։